yurtse kolorin sireni arzatne hokevo yerberler yerbüle vor sabahın genelik mezi mersu krots serdobutyan yev hokevo jamban vor besepravi glendeli su paspadatin yegeretsiyan hazar parov yegatse mastaktsiru aysova hokevo jamban voru ntatski meng Պիտի երգենք հոգևոր երգեր, գարտանք Սալմոս եւ խորհրդածենք, եւ որ այսօրվա մեր հոգևոր խորհրդատության կենտրոնական բաժինը պիտի ցկենք Բողոս Արաքյալի նամակներեն առնված հատվածի վրա, որ այսօր պիտի քա մեզի սորվեցնելու, որ մենք որպես մարդեր, մենք որպես մարդիկ, կյանքի մեջ ինչ փորձառություններ ունեցած ենք կամ հնարավորություններ, որոնք բացված են մեր դիմաց, ինչպես պիտի վազենք, ինչ ռիթմով պիտի վազենք եւ թե ուր պիտի վազենք։ Այսօրվա մեր խորհրդատության կենտրոնական բաժինը պիտի լինի այդ, սակայն եկեք նախկարտանք այսօրվան Սալմոսը եւ կարճ կերպով խորհրդածենք այսօրվան Սալմոսի մասին։ Սալմոս 62 Աստված է փրկիչը եւ ավավենը։ Միայն Աստուծո հոգիս հանգիստ կգտնեն։ Անգին քա փրկությունս։ Միայն ան է ապաստանս եւ փրկությունս, ան է իմ ավավենս, հնա բիրի չսասանին։ Դուք ով մարդիկ։ Մինչև երբ բիրի հարցակի վրաս, Ձիս խորտակելու համար խախտած բանի մեզ, բրչելու վրա եղող ծանգամատի մեզ, միան խորիկ ձիս տաբալել պարսութենես, հաջույք կարմեք սպտենեն, պերմով գողնեք, բայց սեր միտկեն անեց կուդակ։ Միայն Աստուծո, ես հանգիստս կգտնեմ, անևոր հույս կուդային ձի, միայն անև ապաստանս եւ փրկությունս, ան է իմ ապավենս եւ ես պիտի չսասանիմ։ Աստուծ մեկ գաղում ունի փրկությունս եւ փառքս, ան է ամուր միջն ամբերդս։ Ես Աստուծո գաբավինիմ, անոր վստահեցեք միշտ ով ժողովուրդ, անոր թիմաց բարբեցեք ձեր սիրտը, Աստված է մեր ապավենը։ Բոլոր մարդիկ շուտ մնեն բարձավես, ռամիկ թե ազնվական խապկանք են, ուրիշ ոչինչ։ Գշիտի մեջ որ տրվին միասնապար ոչինչ են ալնված են։ Հարստահարության մի ապավինիկ, հապշտակված բաներով մի ըմարտանակ, նույնիսկ եթե ձեր հարստությունը բազմապատիկ են լա, ձեր սիրտը անոր չլավոր գաբեք, Աստվածին հայտարարեց, եւ քանիցս ես լսեցի, թե զորությունը Աստուծո պատկանի։ Այո, ով դեր, ողորմությունն արքու գդե, որովհետև յուրաքանչյուրին կառուցանես իր գործերու համաձայն։ Շատ ախոր Սամոս մնե, որ գարտացի Սամոս 62, որ այսօր մեր աչքերում առջև գտնենք քանի մի կարևոր մտածումներ, խոհեր, որոնց մասին կարճ կերպով կարժի այսօր անգամ ևս խոսի։ Հոգիս Աստուծնով հանգիստ կգտնե։ Երբ խրոված է մարդ հոգին, մարդ հանգիստ կպնդրե, մարդ հանգիստի կարոտ ունենա։ Ինչպես որ մեր ֆիզիկականը, մեր մարմինը ամենօր հանգիստի կարիք ունի եւ մարդիկ կքնանան 6-7 կամ 8 ժամ, որպեսզի հանգստություն տան իրենց մարմինին, այնպես էլ հոգին հանգիստի կարիք ունի եւ հոգին ամբողինը հոգևոր կյանքն է, Աստված ինքն է։ Աստծո մեջ ես հանգիստ կգտնեմ, իմ հոգիս հանգիստ կգտնե։ Այսօր եթե դու կյանքի մեջ, մեր կյանքի մեջ, եթե մեր հոգին խրոված է, հարգացած է,
ընդվզած է, ներված է, կամ դերևս ապստամբած է երևույթի մտեմ, դեպքի մտեմ, մարդու մտեմ, եւ եթե ուզենք հանգիստ դա մեր հոգին, այդ հանգիստը ունենամ մեր հոգին, երբ այդ հանգիստը մենք ուզենք տեսնել Աստուծո մեջ եւ Աստուծնով։ Աստված իմ միջնապերտ, միջնապերտի մեջ մարդ ապահով կսկա, մարդ պաշտպանված կսկա, իր կետրոնն է, մարդուն կետրոնն է միջնապերտը, եւ տեսակավոր մարդիկ կհարցակին, մարդը միջնապերտի մեջ կամփոփվի, թագավորը միջնապերտի մեջ կգա եւ ապաստան կգտնե, որովհետեւ ոն ավելի ապահով է, այդտեղ պարիսները, պատերը ավելի ուժեղ են, ավելի բարձր են, ավելի կառավարելի է միջնապերտը, ավելիով դրանք պայքարի, ավելիով դրանք թիմանալ, ավելիով դրանք կյանք ունենալ, հոգևոր կյանքի մեջ ևս։ Այսօր ուր եք միջնապերտը, ինչը դարձուցած ես քեզի համար միջնապերտ։ Աստվածաշունչ մատյան այսօր հստակ կերպով հիշեցնե մեզի, ընդգծելով, որ իմ միջնապերտս, ամուր ուժեր միջնապերտս, չի կրավով միջնապերտս, Աստված ինքն է։ Ուզես ամուրս կա, ուժերս կա, չի կրավիլ մարդոց մեր, չի կրավիլ ուրիշներեն, կերին չթարնալ ուրիշներում, հաբա ամպոպվիր Աստվածային միջնապերտի մեջ, եւ Աստծո մեջ ապրիր, Աստծո բարիքներում մեջ ապրիր, եւ զսված ապրեցուր ու սրդիդ մեջ, եւ քու կյանքի մեջ։ Բոլոր մարդիկ շունչ մնեն պարզապես։ Այս առավոտ երբ արթնացա, ես մտածեցի հետևյալ կետի մասին, թե կյանքիս կյանքը Հիսուսն է։ Այսօր Սամոսն ուղղամեզի հիշեցնելու, որ շունչիս շունչն ա Հիսուսն է, շունչիս շունչ տվողը, կյանքիս կյանք տվողը, քոյությանս քոյություն տվողը, աչքերուս լույս տվողը, քայլերուս ուղղություն տվողը, ամեն ինչս ճշմարտության առաջնորդողը, բոլորիս բարագային Հիսուս Քրիստոս ինքն է։ Ուրեմն ես շունչ մնեմ պարզապես, բայց Հիսուսով ես կթարնամ ինչ մը, որև իր արյամ կմված եմ, իր սեպականությունն եմ, եւ իր մով որպես մարդ մեր կինը բարձրացած է, մեր կինը սղած է, մեր կյանքի արժեքը վեր ելած է, որովհետեւ Հիսուսի արյունը տապված է, եւ անո արյամ մենք կմված ու բարձրացած մեծած ենք։ Աստված ինքն հայտարարեց, եւ քանիցս ես լսեցի, թե զորությունը Աստծո բացկանի։ Զորությունը, ուժը Աստծո բացկանի։ Մեծությունը Աստծո բացկանի։ Փառք ու պատիվը Աստծո բացկանի։ Աստված սակայն, մտեսնենք այստեղ, թե ինք երբեմն մարդում զորություն ու դա մարդում բադիվ ու դա, այն մարդում, որ կգալե իր ճամպեր, այսինքն, այն մարդում, որ կգալե Աստծո կծած ճամպայեն, փոխամ կալելու իր անձնական ճամպայեն։ Քիչ հետ պիտի խորհրդածեին կալելու մասին և վազելու մասին։ Սամոսին կզով այս էր այսօրվան մեր կարճ խորհրդածությունը, Աստված մեր բրգիչն է, Աստված մեր ապավենն է, գապվինք Աստծո եւ տիրոջ մեր զորությունը ստանանք իր փառքին համար, իր մեծության համար եւ իր պատիվի համար, այսօր եւ մեր կյանքի բոլոր օրեր։ Մեր հաջորդ հոգևոր երգը, որ այսօր պիտի երգենք, ուրեմն վերնակիրն է Նայինի պատանիկը, այն գիմը պատանի Սահակումն է, որ մահացավ, և Հիսուս այդ պատանին հարություն տվավ։ Այս երգը, որ երգեմ, այն երգն է, թե ինչպես Նային քաղաք օրմը ուլար դրդմակին
Սև սուկմը կճսներ ցավակին մարդոց սիրտը, լատկան գիներ ուլային, որովհետև այն կնոջը միակ ցավակը մնացած էր։ Երկու օր առաջ հեկին լսել Իսուսի դեր կեցով, սա մեկ հատիկ ցավակս պտուղը իմ սիրով, միակ հույսս վերջին, նեցուկը իմ կյանքին դեր խնայե մահամերց իմ ցավին, և ահա Իսուս հարություն մտա այն պատանին, որ հնչած է, և մեծ ուրախությունը կստեղծ է նաև քաղաքի մեջ, երբեք հարության երկմը, ուրախության երկմը, որ Իսուս ինք է, որ կտրամադրե մեզի այդ հոգևոր հարությունը և հոգևոր ուրախությունը։ Եթե մեր կյանքի մեջ մահվեցած ենք, եկեք վստահենք, որ Աստված իր երկնային հոգևաններում մեջ դարաշրջ է բոլոր այն բարի հոգիները, որոնք կնչեն քաղաքության։ Իսկ եթե մեր կյանքի մեջ ցավը կա, այսօր ասենք դեր, իմ սրտի մեջ մահը կա, ցավը կա, տարավանքը կա, հարություն դուր իմ սրտիս, ուզեմ նորեն ապրի, նային քաղաքը նային ապրի։ Նային քաղաք նային, ու լարդը նոքին։
Այսօր գխորհրդած ենք միասին աշուշ նախ կգարթամ, առաջին որ ընթացիս 9-րդ գլուխ 24-27 համարները Պողոս Առաքյալին առաջին գորընթացներում գրած թուղթին 9-րդ գլուխում 24-27 համարները Մրցակաշտին վրա Վասկի մասնակցողներում օրինակը գիտեք չէ Վասելը նորմալ վասել բայց մրցանակը մեկ օքե գշայ Թուկա այնպես վասեցել որ մրցանակին ասնի Մարտիկները իրենց իրենք խիստ կանոններով ենթարկեն վաղացու թափը վսակ մարելու համար իսկ մենք նույնը կնենք հավերժական թափը վսակին համար Ես այսպես կասեմ Ահա եւ ոչ թե անորոշությամբ գմրցիմ գրպամարտիկի մեջ որ օդը չի ծեծել բայց ինքսինքս սերմումներով ենթարկեմ ու կզսպեմ որպեսի չլատ ես ինքս մրցանակեն զրգվիմ ես որ ուրիշներում կկանասը Պողոս Առաքյալի նամակը ուղված առաջին գորընթացիներին 9-րդ գլուխ 24-27 համարները։ Քանի մի հետաքրքրական գիտեր կարդեմ այս հատվածը եւ դարձնեմ այսօրվա մեր գլխավոր խորհրդածության նյութը։ Առաջին Այնպես մտածեցեք, որ մրցանակին ասնի Մեր կյանքի մեջ մենք սովորություն ունենք ասելու, որ կյանքը մրցում է, կյանքը վասկ է։ Հատկապես արևմտյան աշխարհի մեջ, Ամերիկայի մեջ, Կալիֆոռնիայի մեջ, օր այնքան արագ կանցնի, ժամ այնքան արագ կանցնի, որ ժամը քեզի չի հարմարիր, դու ժամվան պիտի հարմարիս, դու պարտավոր ես ընթացքին մաս կազմելու այն ընթացքին, որ վասկի մեջ է։ Եվ ինչպես որ մեր գործի մեջ, մեր աշխատանքի մեջ գվազենք ճիշտ շանում հասնելու համար ում ու որ պետք է հասնին, երբ ճամատություն ունենք գործի կծով, բժիշկի կծով, ընկերներու հետ կամ այլապես միշտ կնային ճամատույցին, որպեսզի ճիշտ շանում հասնին։ Երբեմն GPS-ի վրա գտնենք հասցեն եւ կսկանք որ քիչ մը կուշանան հագուկ մեր մեջ փամը կսկսի թե ինչպես կգնամ ես ճիշտ ժամը հասնել ճիշտ ժամանակության որտեւ կյանքը վասկ է նույնն է բարական թանկագին բարեկամներ հոգևոր կյանքի այնպես մը վազեցեք որ հասնիք Եվ որ վասկի մրցումը գլա, բոլոր վասողները կմտածեն, որ իրենք պետք է որ հաղթեն, եւ այնպես մը գվազեն, որ պետք է որ հաղթեն։ Չեն վազել վազած ընդալու համար, այլ գվազեն մրցանակի հասնելու համար, հաղթանակ ցերծկելու համար։ Այսօր մեր կյանքի մեջ հոգևոր է։ Մենք գվազենք Շփոթաբար վստահ եղեք որ մեզ շատեր հոգևոր կյանքի մեջ հոգևոր մրցումի մեջ հանկարծ կգտնանան դարիները իվեր ուրիշներ հազիվ կգտնեն հոգևոր կյանքի մեջ միջ ուրիշներ կդակնավին հոգևոր կյանքով Քրիստոս եղան կյանքով եւ արթնցած գվազեն հասնելու համար հոգևոր մրցանակ Ուր ենք մենք բոլորս այս հոգևոր վասկի մեջ, հոգևոր մրցումի մեջ։ Արդյոք քնացած ենք, անդարբեր ենք, որ չունենք որ մրցում մգա։ Արդյոք մենք մեր աչքերը կոծած ենք եւ չենք հետաքրքրված երկնային սուլիչի այն ցայնով, որպեսզի հավե վազեցեք, սկսած է մրցումը։ Եվ արդյոք քիչ մ անդարբեր ենք, երբեմն կքալենք, երբեմն կգնանք։ Քանի մ քայլ գարնենք եւ օգնին կցանցնանք
Հայր գառնի որպեսի բազեն ես շամպայն ցանցանան եւ գսենք եթե դու դառնան մենք գրավիվին երկուպի մասկացնելու մենք հրավիրված ենք բազելու պատշաճ նա բիդիքիտնան փոլորսա որ երբ մենք գվազենք մարդիկ պիտի դիտեն մեր վազքը Şader bir diyesen bu tüm arak da bazes. Burişler bir diyesen tüm tantak da bazes. Voman bir diyesen tüm dapadol da bazes. Burişler bir diyesen tüm şordol da bazes. Voman bir diyesen tüm goşigol da bazes. Burişler bir diyesen bu tüm hogataplov da bazes. Zerkere tider da bazes. Yani zerkere darçer da bazes. Martik bir diyesen bu tüm da bazes. Burada bir çen bazes. Իրենք գեցած են, իրենք կնացած են, ինչպես Մատիկ TV-ի դիտեն հերադեսին, այնպես քեզ դիտեն։ Մինչ վազողը իր ուշադրությունը վազքին վրա դրած է, հասնելու նպատակով մրցանակին, վազողները չեն համբասել, որտեղ գործ ունին կատարելու։ Բայց անոնք, որոնք կնացած են, անոնք, որոնք հոգևոր ծնության մեջ կիմովցած ու թմրած են, Ano ame pandedesne bu kyan kint menç. O da bir renk koçinç. Polor sal tangakin paregame rabir vazen vazelu. Yer yer mart gvaze, getronatsumov gvaze. Şat araç yer sağ çin menç. Tun arvo hokevor vaz meçes tangakin abadatsya. Yer or gvazes, yer gides or tebi ur gvazes, yer gides or hisusov tebi hisusu gvazes, aganşer page aşkarin. Մի ցկեր որ աշխարհի ցայներ, մտածումներ, խոսքեր, կամ եւ դեր կրավեն յանքի մեջ եւ ու վասկի ուժը տգարանը։ Երբ մեկը ասե ծուր կվազես, լույսը ասե աչ կվազես, լույսը ասե ծախ կվազես, հոգեկանի տրագաստ է։ Երբ ասես որ արդեք ես սխալ կվազեմ, դու հագի ականջներդ, աշխարհին թիմած եւ եկեք հանանք մեր ականջները Հիսուսին թիմած եւ առանց խոդորելու ոչ Aç gevoç zah, menk şarmagenk vazel, mer hokevor mırtsumim meç, hastelu hamar haktanagin. Yekor dit. Marzikner anı kurum gvazel vese arakyalı bohos, irek ziren his galanleru gendargen tapne besagin anı. Anı kurum marzikem ev gvazel, ya anı kurum votnakıntak futbol gıhavar, Կամ գողովակնտակ բասկետբոլ կխաղան, իրենք իրենց վրա գաշխատին, որպեսզի շատ չքերնան, կամ ուժեղ ունենան, կամ մգամներ ունենան, կամ եւ այլն, բարձրապես որպեսզի հաղթանակ մտցեն ձգեն։ Անոնք հաճախ անոթի արգը մնան, որպեսզի կարողանան աշխուժը տալ, կարողանան վազել, գամներ ու կետերին, որպեսզի թափնե վսագին հասնին։ Ինչպես որ երկրավոր մրցումներու մեջ բոլոր խաղացողները օրենքներու եւ կանոններու կհետևին, որպեսզի իրենց դիտոսը բահեն, իրենց փարչությունը բահեն, իրենց հաղթանակը բահեն եւ կապնեբսար բաժակ ձեր ցկեն, մեդալ ձեր ցկեն, նշան ձեր ցկեն, հավային չէ դարբերը բարական հոգևոր կյանքին, Անոնք որոնք հոգևոր մրցույթի մեջ են, անոնք էլ պիտի լավ գիտնան, որ հոգևոր կյանքի մեջ այլ խիստ կանոններ կան։ Մենք որպես քրիստոնյաներ շատ խոսինք թրական երևույթների մասին, որտեղ մեր կրոնքին ուղղությունը թրական է՝ խաղություն, սրբություն, մաքրություն։ Նաև սակայն պետք է խոսինք, որ մեր կրոնք ունի նաև որոշ խիստ երեսներ։ Եկեղեցվող հայրերը մեկը գսել, որ Աստծո նկատմամբ մեր ունեցած սերը, եթե մենք շատ մեղք գործենք, մեզ դժոխք կարաշտում է։ Այսինքն, երբ ասենք զասված կսիրենք, բայց մեղավոր կյանք կապրին, այդ սերը մեզի թրախ չի տանի է, բայց երբ կյանք կապրին, անիկա է, որ մեզի թրախ կդանի։ Այլ խոսքով, մեր քրիստոնեությունը նաև օրենքներ ունի, Եվ այդ օրենքները մենք պետք է ապրեցնենք մեր կյանքի մեջ, որպեսզի թափնե վսագին հասնենք, եւ այդ խիստ օրենքներն եւ կանոններն երեք դարձնեն իմ երկրորդ կետիս խորհրդածության նյութը։
Առաջին. Անոր հոգևոր մրցումի մեջ է պետք է իր կյանքի մեջ ներկայություն դարձնե Աստվածաշունչը եւ աղոթքը։ Աստվածաշունչ եւ աղոթք միասնապար քու օրենքի կանոնիտ մաս պիտի դասնեն։ Ինչպես որ երկրավոր մարզիկները հադու ճաշել ուդեն հադու ուդերիկներ ուդեն որպեսի առողջ լինան կամ ուժեղ լինան, հադու ժամերում ուդեն այն մեսան հոգևոր կյանքի մեջ հոգևոր ուժեղության համար հոգևոր ճագերդյալ մգամներ ուժ ծերծկելու համար կանոններն են, որոնք պետք է մենք լրացնենք, եթե կուզենք հասնել թափնեվսագին, աստվածաշունչ կարդալով եւ աղոթել։ Առաջին կետը, երկրորդ կետին առաջին կետը։ Ուզես հոգևոր կյանքի մեջ մրցումի մեջ մտնել եւ դեպի հաղթանակ վազել, աստվածաշունչը դարձուր կենտրոնական ներկայություն կյանքի մեջ եւ աղոթքը մնայուն բարեր դառնա քու շրթում ելույթ վրա։ Երկրորդ կետին, երկրորդ կետը, որոնք հոգևոր մրցումի մեջ են, ենթարկվի խիստ կանոններու, անոնք լրավիրվին աբաշխարելու եւ շուշկալ կյանք ապրելու։ Աբաշխարել եւ շուշկալ կյանք ապրել, ինչ նշանակել աբաշխարել։ Զանազան առիթներով մենք խոսացենք աբաշխարության մասին, աբաշխարել նշանակել զղջալ, աբաշխարել նշանակել մեղքին երես դարձնել եւ աչքերը դարձնել թե երգին ուստի եկեսցեին ծողություն։ Աբաշխարել նշանակել գտրվիլ աշխարել եւ կապիլ երկին, գտրվիլ երբեն եւ երկին կնայել երկինքեն զորությունը սպասել դոգում եւ ուժեր կյանք ապրելու համար։ Աբաշխարությունը մնայուն ներկայություն է մարդու կյանքի մեջ, հոգևոր մարդու կյանքի հոգևոր ճաշասեղանի վրա իր հատուկ դերը ունի, միշտ ունի աբաշխարությունը։ Մեկ անգամով չսկսի ու չի վերջանա, աբաշխարությունը սկսի եթե շարունակվի, երբ մարդ մեղ գործե, երբ մարդ սխալ գործե, աստծո նկատմամբ, իր անձին նկատմամբ, ուրիշին նկատմամբ, ներողություն գսե, տիրոջ, իր աչքեր դեպի դերը դարձնի եւ գսե դեր մեղա իմ մեղքերուս համար, ահա մարդը մնայուն կերպով կաբաշխարե։ Հոգևոր կյանքի մեջ մեղա ասելը, աբաշխարելը, զղջալը ամենակարևոր ներկայությունը։ Որում սակայն կաճորդ է որպես թարեկամ եւ ընկեր ժուժգալություն։ Ինչ կնշանակե ժուժգալը լալ, ժուժգալը լալ կնշանակե հավարարվին, փոլոր մեղքերն մարդոց արջեր դշատնան, որովհետև մարդոցս կյանքի մեջ հավարարվելու գիտակցությունը պտացած է։ Այնևս մենք չենք հավարարվիր մեր ունեցածներով, եւ բոլոր մակարդակներու վրա, երբ որ ավելի ուզես, աչքը ցակ կդառնա, եւ ավելի ուրնաս տակավին ավելի աչքը ցակություն կա կյանքի մեջ դեր կտնելու, չես հավարարվիր, ավելի ուզես, ավելի ուզես խմել, ավելի ուզես ուտել, ավելի ուզես ունենալ, ավելի ուզես ընել, երկար գալ, բդդիր, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հոգևոր կյանքի մեջ ժուժգալությունը, հավարարվինը ամեն իմաստով, միտ, հոգի, սիրտ, մարմին, շատ կարևոր դեր կրավ է։ Հոգևոր մարդը ժուժգալ մարդն է, երբ գիտե ուր կսկսի եւ ուր կվերջանա, ինչ որ պետք է իրեն համար։ Երկրորդ կետ, հոգևոր մեր մրցումի մեջ աբաշխարելը հատուկ կարևոր դեր ունի։ Հոգևոր մարդը աբաշխարով զղջացող մարդն է եւ ժուժգալ մարդն է։ Երբ որ ժուժգալ ես, արդեն աբաշխարության կյանքի մեջ ես, հավարարված ես։ Բայց երբ անժուժգալ դառնանք մենք որպես մարդիկ, ավելին, ավելին, ավելին ուզենք, այդ ժամանակ մեր կյանքի մեջ մենք երբեմն մեղքի մեջ կինան, որպեսի ավելին ծերծվենք։ Ուրեմն, երկրորդ կետ հոգևոր մարզիկներու համար, ցեզի համար, բոլորիս համար, աբաշխարություն եւ ժուժգալություն։ Երկրորդ կետին, երրորդ կետի մասին խոսիմ, երկրորդ կետը, երրորդ բաժին,
Մարզիկները իսկ կանոն ունին, որ պետք է գիտնան, թե քրիստոնեությունը պետք է ապրին եւ ոչ թե քրիստոնեության մասին պետք է գիտնան։ Այլ խոսքով, գիտնալը միայն չի կարելի, օդար գրողներ ու դեպոներ ակնհայտներ ունի մասին, բայց ահա քրիստոնյաներ չեն։ Քրիստոնյա ըլլալ չի պավել գիտնալ, քրիստոնյա ըլլալ գհրավիրե մեզ, որ մենք ապրին մեր քրիստոնեությունը։ Ոչ գիտնանք, որ քողությունը մեղք է, հայհոյությունը մեղք է, նախանցը մեղք է, այլ հրավիրված ենք չքողնալու, հրավիրված ենք չնախանցելու, հրավիրված ենք օրհնելու և ոչ թե հայհոյելու։ Ուրեմն քրիստոնյա մարդը, որ կմրցի իր հավատքը կապրի և իր հավատքով կգործե։ Ինքը կապրի քրիստոնեությունը որպես մարդ, ինքը իր անձին հետ, բայց սակավին հուն չի խիղտվիր, այլ հուն ապրումը ունենա որպես գործ իր ընտանիքին նկատմամբ, իր ընկերներուն նկատմամբ և բոլորին նկատմամբ։ Քրիստոնեությունը կապրի և քրիստոնեությունը կապրեցնե իր կյանքով և իր գործով։ Ուրեմն երկրորդ կետը կամ ոպեմ, մենք մրցումի մեջ ենք։ Մեր հոգևոր մրցումը կանոններ և օրենքներ։ Առաջին, աստվածաշունչ կարդալ և աղոթել։ Երկրորդ, աբաշխարել, այսինքն զղջալ և շուշկալ հող կյանք մանապրիլ։ Եվ երրորդ, ապրիլ քրիստոնեությունը և փորձի վերածել քրիստոնեությունը։ Բողոս Առաքյալ լսել, այո, ես գվազեմ, բայց ոչ թե անորոշ ուղղությամբ գվազեմ, ես գիտեմ, թե մի ուր գվազեմ։ Հոգևոր մարդը, քրիստոնյա մարդը, պետք է վազե, բայց պիտի գիտնա, որ ուր պիտի վազե։ Եթե գսի, որ դեպի աջ պիտի վազես, դու ինչու դեպի ցախ կվազես, եւ դու քեզ գողնեցես։ Եթե գսվի, որ դու այս վազքի ընթացքին քեզի համար նկատի առնված է այսօր մեկ մղոն, մեկ մայլ վազել, դու ինչու երկու մայլ կվազես, պետք չկա երկու մայլ վազելու, քեզ մի այսօր կսպասվի մեկ մղոն, մեկ մայլ վազել։ Կամ, եւ որ քեզ մի կսպասվի այսօր երկու մղոն վազել, այսինքն երկու մայլ, դու մի չես, որ ես քանի մը հոտ պիտի վազեմ եւ պիտի գնամ, ոչ, քեզ մի կսպասվի աստվածաշունչը հրավիրե, որ այսօր հոգեոր կյանքի մեջ, հոգեոր իմաստով երկու մղոն վազես։ Բողոս Առաքյալ հիշեցնե մեզի, որ երբ մենք հոգևոր կյանքի մեջ վազքի մեջ ենք, պիտի գիտնանք, թե մի ուր կվազենք։ Ոչ թե օթեն պիտի վազենք, պատահական պիտի վազենք, այլ նպատակ պիտի ունենանք մեր կյանքին և մեր վազքի մեջ։ Երբ որ աստվածաշունչը առնենք մեր ձեռքերի մեջ, նպատակով պիտի գարնանք աստվածաշունչը։ Հաճախ սովորություն ունենք, անշուշտ վատ ամաչի այդ սովորությունը, կպանանք ոև մեկ կեջմը և կսկսիմ կարտալ։ Հաճախ որ կպանանք նման ուրիշ կեջմը և կսկսիմ կարտալ։ Եկեք այսօր մենք սկսյալ նպատակով կարտալ աստվածաշունչը։ Սկսիմ քիթ-քիթ կարտալ, օրինակի համար Մատթեոսի ավետարանը կարտալ։ Երբ գավարդեք Մատթեոսի ավետարանը, գնանք ինքը դագարան անցին և արակները կարտալ, օրենքով կարտալ։ Ինչպես որ օրենք կա մեր կյանքի մեջ, մեր գործի մեջ, մեր ունելու մեջ, նույնպես այդ օրենք տնենք մեր հոգևոր կյանքի մեջ։ Եվ երբ կվազենք, ճիշտ ուղղությամբ վազենք, որտեւ ճշմարիտ քրիստոնյան գիտե, թե մի ուր կվազե և ինչ նպատակով կվազե։ Ես զգացությունը հստակ է, Հիսուսով կվազենք, թե մի Հիսուսը կվազենք։ Չորրորդ կետը, գմրցին գրպամարդիկի մպես, որ օդը չի ձեզեր, գրպամարդիկ։ Եվ որ գրպամարդ կլա, երկու օգի թեր թիմաց եկած է, մրցողները օդը չեն ձեզեր, իրենց ուժը, որ մի դիդան, թե մի օդը չեն դա, այսինքն պարավի ուժ չեն պատներ, գիտեն ուր ուժը մի դիդան։ Ես է հոգևոր կյանքի մեջ ալույնը մենք ապելու հրավիրված ենք։ Եթե մեր հոգևոր ուժը, մեր հոգևոր էներջին սխալ դեղեր գվատնենք,
Երբեմն կարծեք, որ այսպես պետք է ենենք, որպես Քրիստոն երկնաբացնա, եւ սխալման մենենք, օդը գզանենք, բարապտեր։ Քան թե նպատակին ծառայեցնենք, սխալ դեղ մեր ուժը կվատնենք։ Վերադառնան աստվածաշունչին, եւ աստվածաշունչին սորվինք եւ սերվենք, թե ինչպես ճիշտ պիտի խաղանք շագերտներում մեջ, մեր հոգևոր կյանքը, խաղալը շագերտներում մեջ, առաքյան է, որ դու մեջ բերը։ Կամ ինչպես ճիշտ պիտի կորզածենք մեր հոգևոր ուժը, չլատե, ինչպես Սուրբ Գրիգոր Նարեկացին լսել, չլավ որ երմեմ և կիծնիմ, ամբեմ ու չանցևեմ, այլ աշխատանքդ թող որ բդու ունենա, աշխատանքդ թող որ նվիրում ունենա, աշխատանքդ թող արդյունք ունենա, քրիստոնյա մարդու աշխատանքը պետք է որ արդյունք ունենա, եթե աշխատանքը գտնի կրոնական քրիստոնեական իմաստով եւ արդյունքը չես տեսնել, գեցու այդ աշխատանքը, որտեղ քրիստոնեություն արդյունք ցույց կտա, քրիստոնեությունը նպատակով քեզ կարաճնորդի, արդյունքը պետք է տեսնես քրիստոնեական իմաստով քո կյանքիդ մեջ, երբ քրիստոնեությունը գալիս, երբ որ մարդը գորոշե, օրինակի համար ասեմ, մեկ շաբաթ ծոմ բռնել, ոչինչ ուտել եւ ոչինչ խմել, բայց շատ հարուստ մարդ է եւ այդ մարդը աղքատինը չոտն էր դրամով եւ ուտելիքով, այդ մարդը բարապդեր ծոմ թող չի բռնել։ Կամ եթե ես իմ ինտաշարժիս մեջ ունիմ 3 հատ չուր եւ գեցած եմ եւ այդտեղ անդուրի մգա, օմլես մգա եւ չուրի պետք ունի, եթե ես 3 հատ չուր ունի եւ այդ չուրի մեկը չեմ բարինեմ, ես ցեվով քրիստոնյա եմ։ 5-րդ գետն է, չլա որ ես կարոզեմ եւ ես շաբին եմ կարոզածս, կամ ուրիշներում կարոզեմ, բայց ես զգվիմ մրցանակեմ։ Այլ խոսքով եւ շեշերով պետք է ապրինք մեր հավատքը, մեր քրիստոնյական հավատքը, որովհետև մենք հրավիրված ենք արդյունք տեսնելու մեր կյանքի մեջ։ Շատ լավ է եւ այնքան օրհնություն է բայցություն կատարել, ծովաբավություն կատարել, Հիսուս եւ սկսել այսպիսի թևեր ծովաբավության եւ աղոթքով դուրս գնալ։ Բայց համար կողքին մենք ուրիշ բաներ ունենք կատարելիք Հիսուսին նկատմամբ։ Բայց Հիսուսը նյութական մեր կայունում չէ մեր կյանքի մեջ, մենք Հիսուսին կկատարենք եւ մենք կկատարենք մեր քրոջ, մեր եղբոր եւ մեր հարազատին։ 5-րդ եւ այսօրվա մեր վերջին գետը հոգեբանության։ Դուք գիտեք, թե ինչ սերմներ, սերմներում ենթարկվին եւ կզսպեն ինձ ինքս, չլաթե ես մրցանակեմ զրդվիմ, ես որ ուրիշներուն կարոզեմ։ Մարդը գնա լավ կարոզի չմնա եւ շատեր դարձի դերել, անոն կբրգվին եւ կարոզի չգրնան գործծնել մրցանակը։ Մենք հրավիրված ենք կարոզիչներ դառնալ բոլորս։ Գլսենք, կսորվինք եւ մեր սնուվածը մեզի չենք պահել, կպատմենք մեր բարեկամին, սեր կնոջ, սեր ամուսինին, մեր հարազատին, մեր եղբորը, մեր զավակին, մեր տորնիկին, ամեն մեկը սա քարոզիչ լալու պատկան ունի գերինք է։ Երբ լսենք մայր աղբյուրեն, եկեղեցիեն, ասվադաշուչեն, կսորվին եւ կդարացենք բարի բոլորին, մենք կթաղան քարոզիչներ։ Բայց բոլորը սա որպես քարոզիչներ, բոլորը սա գրավիրվին մեր կյանքի մեջ սեղմուններ ունենալու, մենք մեզ զսպելու, որպես չլաթե մենք կարոզենք, սակայն մենք որսնցնենք ինչի մասին, որ մենք կարոզենք։ Սիրելի հավատացյալներ, եղբայրներ եւ քույրեր, եկեք բազենք միասին մեր հոգևոր կյանքի մեջ, բազենք նպատակով հասնելու համար Տեր Հիսուս Քրիստոսին։ Վազենք գիտակցաբար, չլա որ այդ վազքի մեջ թափնե վստակ գործնցնենք։ Բոլորս հրավիրված ենք երկնքեն հաղթելու մեր հոգևոր պայքարի մեջ, բայց բոլորս հրավիրված ենք, որ մեր կյանքի մեջ զսպումներ պիտի ունենանք, ինչ որ ուզենք, երբ որ ուզենք, մենք չենք կնարնել,
Իդի հետևին որպես հոգևոր քրիստոնյաներ, քրիստոնյա հոգևորներ, ինչ կսե աստվածաշունչը մեզի, ինչ կսեն մեր հայրերը մեզի, ինչ կսե մեր կրոնը մեզի. Լավ գիտնամ, աստվածաշունչն ու աղոթքը, աբաշխարությունն ու շուշգարությունը, կյանքը և գործը ներկայություն պետք է դարձնենք մեր կյանքի մեջ, որոնք մեզի ճիշտ ուղություն կտան հասնելու համար տապնեմսագին։ Թող որ Աստված բոլորս առաջացնե հոգևոր տապնեմսագին, թող Աստված ներե մեր բոլոր մեղքերը կավություն շնորհի մեզի և մեր քայլեր առաջորդե դեպի ուղիղ ճամփաներեն հասնելու համար լույսի աղբյուրի։ Եկեք երգենք Ձեր Ողորմյան աշխարհի խաղաղության համար, մեղավորներու թողության համար, ննջեցելու ծառայության համար, թող աստվածային օրհնությունները շատնան, թող վասոնները ճիշտ ուղիամ վազնին, վազեն, դեպի Քրիստոսը վազեն, թափնե մսակս
իգեք պարկեզ ասված երկ է, պարկան աստծու, որ ուշ ունամեզի, որ մենք պազենք մեր ոգևոր կյանքի հետացի, ամեն։ Պարկեզ ասված, պարկեզ, պարկեզ ասված, Պարկես, ով Աստված, որ դու միածին որդիդ աշխարհը գեցիր մեր մեղքերու թողության համար, շնորհակալ ենք քեզի, որդի Աստված Իսուս Քրիստոս, որ կուտաբացարյանդ մեզ փրկեցիր մեղքի կյանքեն և հոր որդեգության հրավիրեն։
սպերությունը մենք քեզի համար քեզ հոգ նվազենք, հաստելու համար քեզի, դեր եղիր մեր կյանքի մեջ մնայուն ներկայություն, զորություն դուր մեր հոգևոր կյանքին, մեր իմացական կյանքի լուսավորություն, առողջություն մեր ֆիզիկական կյանքին, որպեսզի ելնանք մաքուր անոթմը Սուրբ Հոգին համար։ Ով Սուրբ Հոգի Աստված, Թուն որ բադին շնորհեցիր մեզի, որպեսզի մենք դառնանք քո տաճարդ, մեզ մաքուր պահե, մեզ սրբեր, մեզ մաքրեր, և մեր քայլերը միշտ առաջ սուրդե, ուժեր, հստակ, որպեսզի բոլորը սալ, եղբայրացած և քույր դարձած, որպես Աստծո ժողովուրդ, շարունակենք վազել Քրիստոսի անուն համար, Քրիստոսի պարտին համար, այսօր և միշտ, ամեն։ Օրդյան եղերուկ շնորհացած Բոգուն, երդակի խաղաղություն, և դեր Իսուս Քրիստոս եղիցի ընձեզ, ընդամենեսյանդ, ամեն։